المرسمار أرتشين تاسة جون فوريكي يفرس طبان دايكي مرسوم أبا هو من سينيكي هاجي لجي ماستي جان داك ور بوكريكا جي مرسي نركي لما أكل في جاكم يوغن كسون وي من كوكتا كنت من նրան կորիզի եւ եւ արևածաղիկի յուղ սկուտից ձեռքերը դնում են փոքրիկի ըստավանդակի դասնալով որ մեզ մոտ սկսվում է մերսման դասը եւ եթե աճիլացում ուրեմն ուզում եմ մերսումը չէ մեզ մոտ լիոն նմի փոքր ակտիվ է ուսովով շուտով ճավելի կհանգստա հա կարող եք միացնել հաճելի երաշտություն եւ սկսենք ընդունեք հարմար դիրք եւ խորը շուչ քաշեք քթով արտաշնչեք դրանով 2-3 անգամ հասկում աչք կոնտակտը փոքրիկի հետ պահեք հիմա ձեռքի երկու մատքերով կրծքավանդակի հատվածում շրջապատույտ ենք անում 2-3 անգամ այնուհետև փոքրիկի ձախից աջ հնչի տակով մյուսից մյուսն ենք գնում երկու կամ երեք մատով ինչպես ձեզ հարմար է այնուհետև մատիկներով տպտպացնում ենք ամբողջ կրծքավանդակը ներքև դեպի փորիկ մատներով որդի շրջանը ժամացույցի սլակի ուղությամ պտույտներ ենք անում կարող եք մի փոքր սեղմել բայց ոչ շատ սա կօգնի աղիները ավելի լավ գործելու կոլիկներից թեթև ազատվելու անում եք մոտ 6-8 անգամ այնտեղ պատկերացրեք ժամացույցի սլակի նման պապերսը կարող ենք իջեցնել ժամը 12:03:09 անում ենք 9-ից 3 12-ից 6 մի քիչ նորից ուժեղ սեղմելով ես քանակապես մի փոքր քիչ եմ անում որպեսզի վիդեոն շատ երկար չստացվի փոքրիկի ձախ կողմից ձեռքով տանում եմ մատներով հետ գալիս ձեռքով դնում եմ ջեն մատներով հետ գալիս մի քիչ արտացրել եմ այլ բարի չնայած ջեն հիմա փորիկի աչք կողմում բալիկի ջեն քուրտիկ ջեն ամո ոմայ համովը շավնակինգ շավնակինգ թիթի շավնակինգ հանկարծի ջեն լա ամոմեկիս մի հատ կարեք որ շուտ վերջացնենք գծում ենք կից հետո այսպես հետո
go. I love you, Jenny. Esto, вот quiero. Ach, zach, ach, zach. Mi te te farelo, bald wird schat, wo man schare, oder schenka. Եվ վերջին բաժությունը ձեն, թեթև կոնքի օղակաձև շարժում մի ձեռքով ձենիկ, կաս ձենք, կոնքի օղակաձև շարժում, սրանով ավարտում ենք բաժությունը. Վերջում ձերքերը դնում ենք փորիկի, ասում շնորհակալություն, Ջանի, շնորհակալություն, Ջանի, լավ է։